Ողջույն. Նիկոլ Փաշինյանը օրերս Վրաստանում քարտեզ ցույց տվեց, որտեղ Հայաստանն էր արդեն կիսատ պռատ, որը ներկայացրեց որպես այլ երկրներին կապող խաչմերուկ. Սաղորը ինքն ու խմբակը խոսում են այդ բրոշյուրից, որտեղից սկսեցին այս խոսակցությունները. Սկզբում, եթե հիշում եք, ընդամենը Նախիջևանն ու Ադրբեջանը իրար կապող ճանապարհ պետք է լիներ Հայաստանի տարածքով. Հետո Ադրբեջանն ու Թուրքիան հայտարարեցին, թե խոստացել է Զանգեզուրի միջանցք. Փաշինյանն ասաց, միջանցք չի լինելու. Թուրքիան ու Ադրբեջանը մինչև Արցախը լրիվ հայաթափելը ու անկլավների մասին ստորագրություն կորզելը ամեն օր խոսում էին Զանգեզուրի միջանցքի անհրաժեշտությունից, պահանջում էին տալ. Վերջին օրերին մեղմացրել են ռետորաբանությունը եւ այլ թեզ են մտցրել շրջանառության մեջ, թե չեք տալիս դու գիտեք, մենք էլ Իրանի հետ մեր ճանապարհները կսարքենք, թե Իրանի հետ ճանապարհներ ունեն։ Պարզից էլ պարզ է, որ դա բլեֆ է։ Ադրբեջանը անելու է ամեն ինչ միջանցք ստանալու համար, կդիտարկի անգամ ռազմական տարբերակը։ Ինչ տեղի ունեցավ։ Երբ Ադրբեջանը սկսեց քիչ խոսել Զանգեզուրի միջանցքի մասին ու հայտարարեց, որ իրենք կգան ոչ թե տանկերով, այլ մեքենաներով, Նիկոլ Փաշինյանը դրանից հետո հայտարարեց այսպես կոչված խաղաղության խաչմերուկի մասին, առաջ ասում էր հայկական խաչմերուկ, եւ ոչ թե նկատի ունի Ադրբեջանը Նախիջևանին կապող հատվածը, այլ ամբողջ Հայաստանը բոլոր կողմերից, բոլոր ուղություններով։ Այժմ երկու զուգահեռ վերլուծություններ են գնում հայկական եւ ադրբեջանական իշխանական շրջանակներում։ Ադրբեջանի իշխանությունները հայտարարում են, թե Հայաստանի հետ սահմանների բացումը ոչ թե մեզ է պետք, այլ Հայաստանին։ Ինքն է մեկուսացման մեջ։ Մենք խաչմերուկ ենք, ու եթե ուզում ես բացվել, տուր միջանցքը, որը խոստացել ես։ Իսկ Հայաստանում գնում է այդ խաչմերուկ կոչվածի չարթարացված, բայց նաև խիստ վտանգավոր քարոս։ Փաշինյանեն ասում են. Ժողովուրդ ջան, խաչմերուկ լինի, սահմանները բացվի, ամեն ինչ ժանանա, թուրքերի հետ առևտուր անենք, գնանք, գանք, լավ ապրենք։ Ինչ որ անբացատրելի, չհիմնավորված ու արհեստական լավի սպասում են մտցնում ժողովրդի մեջ։ Իսկ մենք գիտենք, որ սրանց խոստացած ամեն լավ բան տարեգրության մեջ ամրագրվում է որպես ողբերգություն, երբ սրանք ամենաակտիվ ձևով խոսում են ինչ-որ լավ բանից, լավ ապագայից, ուրեմն կեղտի մեջ ենք, փաստերով ենք խոսում։ Ասում են, ժողովուրդ ջան, Ղարաբաղի հարցը լուծենք, լավ ապրենք։ Իրենց պատկերացրած ձևով լուծեցին, իսկ երբ հարց առաջ եկավ, թե բա երբ պետքա լավ ապրենք, ասացին, անկլավներն էլ պետքա տանք, պետքա պայմանագիր կնքենք, ճանապարհ բացենք, կարողանանք դա հսկել, խաչմերուկը բացենք եւ այլն եւ այլն, որ լավ ապրենք։ Քաղաքացուն, որ լավ կյանք են խոստացել, հիմա ասում են 2024 թվականի բյուջեով թոշակ չենք բարձացնի, ոչ էլ նվազագույն աշխատավարձ, ոչ էլ նպաստ։ Ուզում ես կյանքդ բան փոխվի, այս հայկական խաչմերուկը պետք է դառնա իրականություն։ Քանի խելքից դուրս ծրագիր եք ուզում թվարկեն, որ խոստացել են, եւ քանի որ անիրականանալի էր, սկսել են մտածել, թե ոնց անեն, որ ձախողվելու մեղավորներ գտնեն։ Մեղավորներսում նախկիններն են, դրսում ռուսները։ Ինչու են ասում, սրանք մեզ խաբել են, որովհետեւ տվել են մի քանի հատոր խոստումներ, հետո ասել են, որպեսզի այս խոստումները կատարվի, պետք է այսինչ վատ բանը անեի։ Ես ձեզ խոստացել եմ, որ լավ եք ապրելու, բայց մոռացել եմ ասել, որ դրա համար պետք է Ղարաբաղ տամ։ Ես ձեզ խոստացել էի բանակը զինեմ ու անվտանգություն ապահովեմ, բայց մոռացել եմ ասել, որ պետք է հապկից դուրս գանք, այլ տեղ փնտրենք։ Ձեզ խոստացել էի, որ Եվրոպայից մեզ շոկներով փող պետք է բերեմ, բայց մոռացել եմ ասել, որ դա վարկա, ոչ թե գրանտ։ Մեկ էլ ամենակարևորը չեմ ասել, դա կգա ռուսների հետ ճշնամանալուց հետո։ Իրենք էլ են ասում, որ ժողովուրդ իրենց բերել է, որ պրոբլեմներ լուծի։ Սրանք ժողովրդին մասնակից են դարձնում այդ ավելի մեծ պրոբլեմների ու չեն էլ ուզում լուծել որևէ բան։ Ասում ես, ուզում ես լավ ապրել, ուրեմն դրա համար Ադրբեջան ուզում է Սյունիքը կտրի։ Այդ իբր լավ ապրելու խաթր արդեն 12,500 քառակուսի կիլոմետր տվել է, հիմա ևս 4,500-ն է ուզում տալ։ Ինչ է ստացվում, տվել ես հողերը, որը հողեր չէ, ինչ է, եկա հայրենիք էր, ազատագրած, արյան գնով, հիմա դա տվել ես։ Այո, դու ես տվել, անուն էլ դրել ես, որ իբր ճանապարհները բացվեն, մեկուսացումից դուրս գաս,
բայց էլի մեկուսացման մեջ ես, ինչի՞։ Իսկ կարող է Փաշինյանը իր հովանավորներին ընդհանրապես եւ թուրքերին մասնավորապես պետք էր միայն Արցախի համար հանձնելա, այլ պետք չէ։ Նրա բոլոր առևտուրները պետք է լինեին Ղարաբաղի թեմայով, իսկ սկզբանե տվեց ու դարձավ անհետաքրքիր։ Որն է Թուրքիայի ու Ադրբեջանի նպատակը։ Օթերդ փակել, խեղդել, ֆիզիկապես էլ, տնտեսապես էլ, մյուս առումներով էլ։ Նախորդ 30 տարում այդ նպատակները չիրականացան։ Հայաստանի իշխանությունն ասում էր՝ փակել է սահմանը, ջանդամը չես փակել ու ապահովում էր տնտեսական աճ։ Սրանք ժողովրդի կյանքից ու հայրենիքից թանկ խնդիր համարեցին սահմանը ամեն կերպ բացելը Թուրքիայի ու Ադրբեջանի հետ։ Դրա համար կյանքեր էլ տվեցին, հայրենիք էլ տվեցին։ Հիմա Թշնամիտ ասում է. Ղարաբաղ էր պետք, ստացել եմ, սահմաներ բացում եմ, ինչ անեմ, որ շունչը դբացվի։ Չէ որ սրանք ցույց են տվել, որ հանուն սահմանի բացման ամեն ինչ կանեն, որ գոնե մի կերպ իրենց պատկերացումով արդարացնեն իրենց անպատասխանատու կամ դավաճանական կեցվածքը։ Թուրքիան ասում էր նախկինում, Ղարաբաղի հարցը լուծվի, սահմանը կբացեմ։ Հիմա ասում է, ասա տենամ ինչ ես տալիս սահմանը բացելու դիմաց։ Ղարաբաղի անունը չտաս, դա արդեն տվել ես, իմնա։ Անկլավի անունը էլ չտաս, դա էլ ես տվել, այդ մատնանշածդ քարտեզներով։ Խաչմերուկն էլ քեզ ա պետք, ոչ թե ինձ, էլ ինչ ունես տալու։ Մնում է միջանցքը։ Նիկոլը խուսափում է միջանցք բառից, պատրաստ է տալ ավելի մեծ հատված, թեկուզ սաղ երկիրը դարձնի Խաչմերուկ, մենակ թե միջանցք չգրվի, հանկարծ չասեն Մեղրի կամ Սյունիք տվեց։ Հանրագիտարանով Հայաստանի Հանրապետության տարածք որոշողները այսպիսի ծանր վիճակ են հասցրել։ Առաջ քո սահմանը այնտեղ էր, որտեղ քո զինվորն էր, դրանից հետո Չեզոք գոտի էր շատ մեծ, հետո Թշնամիտ էր, հիմա Չեզոք գոտի չկա, իսկ մեր երկրի սահմանից ներս հազարավոր զինվորներ են Թշնամու բանակից։ Նիկոլը գիտի, թե Հայաստանում Թշնամու քանի հազարանոց զորք կա։ Կարճ ասած, հանուն իրենց արդարացնելու, անունը դնելով իբր խաղաղություն ու ապաշրջափակում ամեն ինչ տվել են, ու հիմա դեռ խոսում ու խոստումներ են տալիս։ Բայց ամենից վատը գիտեք որն է, որ Նիկոլ Փաշինյանի ծրագիրը խաղաղության խաչմերուկ չի կարող լինել, դա նոր հնարավոր պատերազմի սկիզբ է, քանի իրենք են իշխանության։ Եվ մի բան էլ, խաղաղության խաչմերուկ դարձնելու Փաշինյանի ծրագիրը քննարկելիս հիշենք, ժողովուրդ ջան, որ ամենաշատ վթարները մահացու ելքով տեղի են ունենում հենց խաչմերուկներին։